Կտած։ Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ինչպես երեք հայտարարել ենք, այսօր մեր հյուրն է պատմական գիտությունների դոկտոր Ռուբեն Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Եթե ամիսներ առաջ մեզ ասենք, որ նման կարգի հարց է քննարկվելու, օրինակ, այս կամ այն տարածքը ինչքանով է հայկական, թերևս լուրջ չընկալվեր, բայց այնպիսի զարգացումներ, իրադարձություններ են մեր երկրում տեղի ունենում, որ աբսուրդային, հա, որ մեկ էլ առաջին դեմքերը հանրությունը, ժողովուրդը, չգիտեմ, սկսում է պաշտպանվել մեր առաջին դեմքերից կամ մեր տարածքները պաշտպանել առաջին դեմքերից, որ օրինակ կապված Շուշիի հետ։ Ինչ տարածք է, ես չգիտեմ, տեսեք նմանվում է բանի պատմության դասաժամին, հա, ինչ որ բաներ պիտի հասցնենք հանրությանը, ինչու ոչ նաև հասցնենք առաջին դեմքերին, ինչ տարածք է Շուշին, երբ է ազատագրվել հայրով, ինչքանով է բնակեցված եղել, ինչ ջարդեր կոտորածներ են տեղ ունեցել եւ գանք այդ իր մատնանշած բազմաչարչար դեպի 90-ականները, խնդրեմ։ Դեք հիմա զարմանալու շատ բաներ են տեղի ունենում եւ ցավոք սրտի դրանք արդեն չակերտավոր զարմանալ են, որովհետեւ մեր երկրում անցել են տաբուների որոշակի շղթա եւ ցավոք սրտի հասարակության մի մասը իշխանությունները հատկապես անցել են այդ սահմանները եւ մենք հիմա գտնվում ենք նաեւ մեր արժեքների տոտալ այսպես ոտնահարման փուլում եւ բնական է որ այդ կոնտեքստում պետք է որոշակի հարցեր առաջանային նաեւ որոշ տարածքների հետ կապված, բայց կոնկրետ գալով հարցին Շուշիի հետ կապված ասեմ հետեւյալը, որ բնականաբար Շուշիի մասին այդ աղմկահարույց հայտարարությունից հետո գիտական շրջանակներում իմ կարծիքով առաջին բանը երևի կարգամիտ։ Այսեք երկակի է արձագանքը ինչու։ Առաջինը հետեւյալն է, չի կարելի մեկնաբանել բացահայտ տգիտությունը, այսինքն մի գիտնականների հետ կապված գիտնականները միգուցե իրենց պատվից ցածր համարեն մեկնաբանել կամ բանավիճել ակնհայտ ուրեմն տգիտությունը ակնհայտ փաստերի խեղաթյուրումը, այն որ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Բայց երկրորդը, որը որոշակիորեն հակասության մեջ է մտնում առաջին հետ, դա այն է, որ այդ հայտարարությունը արվել է երկրի ղեկավարի կողմից, այդ հայտարարությունը արվել է երկրի խորհրդարանում, խորհրդարանական ամբիոնից, այսինքն դրան չարձագանքելը նույնպես բերում է որոշակի տարընթերցումների տարընկալումներ եւ դրա համար պետք է հստակ ֆիքսել։ Ուրեմն Շուշին ինչպես նաեւ ամբողջ Արցախը բուն հայկական տարածք է, հայկական բնորան է եւ քննարկել Շուշին Ադրբեջանը բնակ է եղել, այսինքն ադրբեջանական է եղել, դա չի դիմանում որևէ քննադատության, դա հեռու է պատմական օբյեկտիվությունից, դա հեռու է փաստերի, տրամաբանական շարադրանքի, այսպես մոտեցումներից։ Եվ մյուսը, որ Շուշին ոչ միայն եղել է հայկական կարևոր բնորաններից մեկը, այսինքն հայկական քաղաքներից մեկը, այլև կան բազմաթիվ փաստեր, որ Շուշին, այո, Անդրկովկասի կրթական կենտրոններից մեկն է եղել, ես ձեզ ասեմ, մենք մի խումբ արևելագետները որոշակի հետազոտություն էին անում Շուշի հետ կապված անցած տարի եւ նաեւ ի հայտ եկան փաստեր, որ Շուշիում ձևավորվել է նաեւ հայկական կրթական որոշակի սկզբունքներ, այսինքն կրթական ազգային կրթական սկզբունքների կարելի ասել դարբնոց է եղել Շուշին, որտեղից նաեւ ծավալվել է հայկական տարբեր կրթօջախներում այդ սկզբունքները, այսինքն խոսել այդ մասին Շուշիի պատկանության հարցը վերցնել կասկածի տակ, դա բացահայտ փաստերի խեղաթյուրում է։ Երկրորդ այս հարցի, եթե կարելի ասել, քաղաքական ենթատեքստը, թե ինչու է արվում նման հայտարարություններ։ Գիտեք, այստեղ մենք նույնպես բախվում ենք պատասխանատվության զգացողության պակասի հետ։ Պարոն Մելքոնյան, ինչև այդ հարցին անցնել, ես խնդրեի դուք թվային բանով ներկայացնել, որ 20 թվակ ճիշտ կարծեմ 100 տարի առաջ այդտեղ տեղի ունեցել ջար։ Այսինքն այս ներկայացեք ինչքան դրանք ակնհայտ փաստեր են, նույնիսկ մարդահամարի տվյալները դրված է, որ Շուշին 19-րդ դարում մեծամասնությունը բնակչության եղել են հայեր, բնական է, որ հայ թաթարական բախումների ժամանակ
Արցախում հայերի ցեղասպանության ժամանակ, ինչպես այլ բնակավայրերի, այնպես էլ Շուշիի բնակչությունը եղել է թիրախում։ Շուշիի բնակչությունը ենթարկվել է ցեղասպանությունների, Շուշիի բնակչությանը պարտադրվել է արտագաղթ, բայց դա չի նշանակում, որ Շուշին կորցրել է իր հայկական դիմանկարը։ Նույնպիսի արտագաղթ, նույնպիսի ցեղասպանություններ իրականացվել են Վանի հայության դեմ, Բուշի հայության դեմ, այլ տեղերի հայության դեմ, բայց դա չի նշանակում, որ մենք կամ որևէ հայ բարձրաստիճան պաշտոնյա երբևէ վիճարկել է Վանի հայկական պատկանելությունը, մանավանդ օրինակ Վանում ապրում է քրդական բնակչություն կամ 10-րդ դարի ինչ-որ մի հատվածում կարող է քրդական բնակչությունը կազմել է մեծամասնություն ցեղասպանությունների եւ այլնի հետևանքով։ Սա ուզում ասել, սա այլ խնդիր է, սա այլ հարթություն է եւ չի կարող պետական պաշտոնյան նման անլրջությամբ մոտենալ այդ հարցերին։ Մանավանդ դա խիստ զգայուն հարց է եւ ազգային ժողովի ամբիոնից խոսել գիտելիքների նման ցածր պաշարով այդպիսի զգայուն հարցերի մասին, դա անթույլատրելի է, դա մեծ հարված է առաջին հերթին մեր ազգային ինքնասիրությանը եւ հարված է նաեւ մեր պետականությանը, ինչու ոչ նաեւ մեր պետական սկզբունքներին, որովհետև մենք տասնամյակներ շարունակ, նաև վերջին 30 տարիներին, չհաշված խորհրդային շրջանում, անընդհատ բախվել ենք ադրբեջանական այդ կեղծ թեզերի հետ, Արցախի պատկանելության, Շուշիի պատկանելության հետ եւ միշտ տասնամյակներով, հարյուրամյակներով հակադարձել ենք օբյեկտիվ փաստերով։ Տեսեք, նույնիսկ խորհրդային շրջանի հայ պաշտոնյաները, խորհրդային Հայաստանի ղեկավարները ամեն կերպ, նույնիսկ տոտալիտար երկրի պայմաններում սովետական միության ամեն կերպ պաշտպանել են Արցախի, այդ թվում եւ Շուշիի հայկական պատկանելության մասին թեզը օբյեկտիվ նաեւ գիտական փաստերի վրա հենված։ Միանշանակ, ընդ որում տեսեք, նաեւ եղել է համագործակցություն սովետական Հայաստանի պետական պաշտոնյաների եւ գիտնականների հետ, որպեսզի սովետական Հայաստանի պաշտոնյաները նման տգետ հայտարարություններ հանկարծ որևէ ամբիոնում չանեն։ Դա սովետական շրջան, բայց անկախ Հայաստանում մենք տեսնում ենք այսպիսի իրավիճակ։ Երկրորդ ամեն դեպքում սա կարևոր փաստ է, ես ուզում եմ շեշտել, որ տեսեք, այնինչ հնչում է ազգային ժողովում, հնչել է։ Այդ դա ճիշտ է, ճիշտ համընկնում է, համապատասխանում է ադրբեջանական դիրքորոշումներին։ Այսինքն, այնինչ ասել են ադրբեջանցիները տարիներ շարունակ, այնինչ մեկ շաբաթ առաջ Ալիևը իր տիկնոջ հետ Շուշիում թեյեր խմում եւ հայտարարում էր, այդ նույնը մենք տեսնում ենք ազգային ժողովում եւ ավելի ասեմ, մի փոքր ավելի իրավական քաղաքական խնդիր։ Կա այսպես կոչված թյուրքական խորհուրդ կազմակերպություն, որում ընդգրկված են թյուրքալեզու մի շարք պետություններ՝ Թուրքիա, Ադրբեջան, Ուզբեկստան, Ղազախստան եւ այլն եւ այլն։ Եվ ընդամենը օրեր առաջ այդ կազմակերպությունը որոշել էր Շուշին 2022 թվականին հայտարարել թյուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաք։ Հիմա այդ նույն նրանց առաջարկը փաստորեն ազգային ժողովում առաջ գալի, ասում է դուք ճիշտ եք։ Ազգային ժողովում այո, ըստ էության աջակցություն է ստանում, ընդ որում աջակցություն է ստանում նաև իշխող ֆրակցիայի լուր համաձայնությամբ, միաձայն համաձայնությամբ։ Ես այստեղ մի շեշտադրում եմ ուզում անել, իշխող կուսակցության մեջ կամ իշխող խմբակցության մեջ կան նաև պատմաբաններ, նրանց անունները նույնիսկ նշվում են։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք բոլորը միակարծիք են իրենց թիմի առաջնորդի տեսակետի հետ։ Արդյոք այդ 83-ը կամ 84-ը, չգիտեմ քանի հոգի են, համաձայն են, որ Շուշին 90%-անոց բնակչություն է եղել ադրբեջանցիներ, ուստի Շուշին ադրբեջանական առիթ չեմ ունեցել, առաջին այնքան աբսուրդային է, որ հարց չեք համարում։ Առիթ չեմ ունեցել, առաջին իսկ առիթի դեպքում ճիշտն ասած այդ անձանց հետ ես շատ հարաբերություններ չունեմ էլ, նաև գաղափարախոսական առումով, բայց առաջին իսկ առիթի դեպքում հարցնելու եմ, որովհետև այդ լուր համաձայնությունը, որ իրենք փաստորեն ցույց են տալիս կամ դրսևորում են, խոսում է, որ այդ թիմում նաև բազմակարծությունը իրենց հռչակած որպես արժեք չկա եւ անընդհատ մենք այս վերջին շրջանում անընդհատ հիշվում է Ջորջ Օրվելի Անասնաֆերմա, գիրքը, բայց այս պարագայում մենք նույն հեղինակի, նույն դասականի Օրվելի մյուս գիրքը պետք է հիշենք 1984-ը, երբ խոսվում է բռնապետության մասին եւ անընդհատ ասվում է, որ մեծ եղբայրը, այսինքն այդ
թիմի լիդերը միշտ ճիշտ է։ Հիմա ստացվում է, որ այս թիմի լիդերն էլ միշտ ճիշտ է, Փաշինյանը միշտ ճիշտ է, ասում է Շուշին ադրբեջանական է եւ 80 եւ պլյուս ուրեմն падգամավորները չեն որևէ այսպես հակապաստակ։ Տեսեք, մի քանի կարծիք կա, ինչու է նման կարգի հայտարարություններ անում, հա, նախ ինքը դե մեղքի մեծ զգացում ունի, դե մորթ է, չգիտեմ, ջարդ է, ցեղասպանություն է, 10,000 երիտասարդներ են եւ այլն, հայրենիք է հանձնել եւ ամեն կերպ փորձում է արդարացնել սա։ Մեկ այս կարծիքը կա, հա։ Մյուս կարծիքը, օրինակ երեք տիկին Լարիսա Ալավերդյանը այստեղ էր, ասում է զարմանալու ոչինչ չկա, որտեղ իրականում ինքը եւ դրա գաղափարակինը եւ դրա հոգեկերտվածքի հա կրողն է եւ արժե համակարգի կրողն է, այդ մարդուն խորթ է այդ ամեն ինչը։ Հայկական ամեն ինչը խորթ է եւ Հայաստան, Թուրքիա, չգիտեմ, Հայաստան, Ադրբեջան, ինչ որ մի հատ գլոբալիստական կամ անհասկանալի մի տեսակ է որակ է, որի հիմքերը ինչու ոչ նաեւ 90-ական ինչ որ ընդհանրություն կան նաեւ հա Լևոն Տեր-Պետրոսյանական ՀՀՇ-ական բանի հետ։ Որն է ձեր կարծիքով եւ ինչու է այսպիսի դրսեւորումներ ստանում։ Տեսեք, ես մի կողմից չեմ ուզում ամեղության կանխավարկածը որևէ մեկի ոտնահարել, բայց այսքան պատահականություններ վերջին 2.5-3 տարվա ընթացքում, այսքան թուրքահաճո հայացքներ, այսքան հակահայկական արարքներ, տարբեր ոլորտներում, դա կլինի կրթական համակարգում, դա կլինի այլ համակարգում։ Ինչի՞ չի հրաժարվում։ Այո։ Այս պատերազմից հետո էլ ասես մենք այդ չափորոշիչները պատմության հետ կապված իրականացնելու ենք։ Այդ ամենը ճիշտ ասած տպավորություն է թողնում, որ սա մշակված, ավելի շատ մշակված մի գործընթաց է, քան թե պատահականությունների շղթա, որովհետև սիստեմատիկ կերպով հարվածում են մեր ազգային, մեր պետական կարևոր ինստիտուտներին, դրանց հիմքերին։ Եվ այս վերջին հայտարարությունը նման օրինակներից մեկն է։ Գիտեք, զսպող որոշ մեխանիզմներ պետք է լինի, որ պետության ղեկավարը պետական ամենակարևոր ամբիոնից ինքը իրեն այսպես ինքնագրաքննություն անի եւ հասկանա թե ինչ կարելի է ասել ու ինչ չի կարելի ասել։ Եթե դա չի հասկանում, ուրեմն չպետք է խոսի այն թեմաներից, որտեղ իր գիտելիքները մեղմ ասած բավարար չեն։ Եթե բավարար չեն, եթե նա գիտակցում է, որ բավարար չէ ու խոսում է այդ մասին, ուրեմն դա ուղիղ հարված է մեր պետական շահերին։ Եվ նրա բար է դա այդ ամեն ինչը, մտածված է այդ ամեն ինչը։ Մենք կարող ենք այդպես ենթադրել, իրավունք ունենք այդպես ենթադրել, որովհետեւ նրա Այո, եւ տեսեք, նաեւ նրա թիմակիցները սկզբից խուսափում էին անդրադառնալ, հետո սկսեցին բոլորը մեկ մարդու նման պաշտպանել, ասելով, որ սխալ են հասկացել, մանիպուլացվել է նրա խոսքերը Շուշիի հետ կապված եւ այլն։ Ես ճիշտ ասած այս ամենից մի եզրահանգման եմ եկել, ես իրավաբան չեմ, բայց կարծում եմ մի օրենսդրական առաջարկություն կարելի անել։ Երբեք չէի մտածի, որ կարող եմ օրինակ բերել Թուրքիայի քրեական օրենսգիրքը, բայց Թուրքիայի քրեական օրենսգրքում կա մի հոդված թուրքականությունը վիրավորել։ Հայտնի 301-րդ հոդվածը, որով դատապարտում են այն անձանց, ովքեր վիրավորում են Թուրքիա պետությանը, թուրքական ինքնությանը, Թուրքիայի պատմության որոշակի իրողություններ եւ այլն եւ այլն։ Իսկ կարծում եմ մենք հասել ենք այնպիսի վիճակի, որ պետք է քրեական օրենսգրքով ամրագրվի, որ հայոց պատմության, մեր ազգային արժեքների, մեր մշակույթի հանդեպ տոտալ այս վիրավորանքները պետք է պատժվեն քրեորեն եւ պետք է արգելվի հատկապես պետական պաշտոնյաներին, բարձր ամբիոններից խոսել այնպիսի թեմաների մասին, որոնք ուղիղ վիրավորանք են մեր համազգային ինքնությանը, մեր պետականությանը եւ մեր ազգային արժեքներին։ Ես կարծում եմ, այո, մենք ողբերգական ժամանակներ ենք ապրում եւ նման այսպես մեխանիզմների ներառումը, կիրառումը ավելորդություն չէ ցավոք սրտի։ Որտեղ կներեք Տիկին Տովմասյան, այդ նույն ազգային ժողովի ամբիոնից մենք 2.5 տարի լսել ենք նաեւ այլ ուրեմն մեր ինքնությունը, մեր ազգային արժեքները ոտնահարող, վիրավորող հայտարարություններ, որ հայրենասիրական երկերը դրանք վտանգավոր են, որ կան լավ թուրքեր, որ Թուրքիայի դրոշը այրելը հանցագործություն է, որ Թուրքիան չի միջամտի Ադրբեջանի սադրանքին եւ բազմաթիվ այլ
Խնդիրը էլ չեմ խոսում տարատեսակ Դե հիմա կոնվենցիաների մասին։ երջանկացած արդեն որ կոմունիկացիաների մասին հիմա մի դրա մասին խոսենք, բայց մինչ այդ ես կխնդրեի ազգային ժողովի նախագահի հետ կապված այդ բացահայտումը, որ ներկայացեց իրենց արձագանքը եւ եթե հետեւել եք ադրբեջանական թուրքական մամուլը ընդհանրապես արձագանքեց թե փակ թե մայր շրջանցեցին գնացին, որովհետեւ ինքը սենսացիոն բան էր, հա, երկրորդ դեմքի հետ կապված բացահայտում է տարիներ շարունակ մարդ եղել է Թուրքիայի գործակալը։ Ճիշտ ասած Մինչ այդ էլ աշխատել է Ցեղասպանության ինստիտուտում եւ այլն։ Այո, դա այնպիսի նուրբ թեմա է, որի հերքումը կամ ապացուցումը ըստ էության իմ կարծիքով անհնարինության շարքին է պատկանում, բայց այնուամենայնիվ հնչել է ուրեմն լուրջ մեղադրանք եւ դրանից առաջ էլ այս երկրում հնչել են լուրջ մեղադրանքներ, նույն ձեր ակումբում Մովսես Հակոբյանը հնչեցրել է շատ լուրջ մեղադրանքներ, դրանցից որևէ մեկը որևէ ընթացք ըստ էության մինչ այս պահը չի ունեցել եւ դրանից կարող ենք մենք եզրակացնել, որ որդեգրված է մի ոչ ձեռագիր, որ ուղղակի անտեսում են լուրջ մեղադրանքները եւ հասարակությունը 24 ժամյա ռեժիմով է նրա հիշողության, այսպես 24 ժամ հետո այդ ամեն ինչը դուրս է գալիս հասարակական քննարկումներից եւ հասարակական հիշողությունից։ Դրան ես կարծում եմ այս վերջին դրվագը նույնպես այդ շարքից է, ինչ վերաբերում է թուրքական ադրբեջանական արձագանքներին, ճիշտ ասած չեմ հետևել, չեմ հետաքրքրվել, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ անձին, դա նրա խնդիրն է հետամուտ լինել այդ հարցի այսպես պարզաբանմանը եւ այլն նուրբ թեմա է եւ ես կուզենայի որ այս նուրբ թեմայի շրջանակներում կարևոր կառույցը մեր պետականության ազգային անվտանգության ծառայությունը սենսացիոն բայց ամեն դեպքում մեր կարևոր կառույցը ազգային անվտանգության ծառայությունը նրա հեղինակությունը չպետք է այս ամենի ընթացքում թուլանա եւ վնասվի։ Տեղ են նոր զորավարժություններ եւ դրան կից 21-ից 26 այդ նույն հարակից տարածքներում անցկացնելու են էվակուացիոն հա ինչ-որ ծրագրեր, վտանգը էս եւ ուր կարող է տանել այս ամեն ինչը։ Տեսեք, այդ զորավարժությունները այսպես երկակի արձագանք են ստանում թուրք-ադրբեջանական կարծու նախատեսված արձագանքներից մեկը այն է, որ դրանք որևէ վտանգ իրենց մեջ չեն պարունակում, ինչը կարծում եմ ճիշտ մոտեցում չէ, եւ արձագանքներից մյուսը, որի կրողներից մեկն էլ ես եմ, այն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը սպառնալիք են ոչ միայն Հայաստանին, այլև տարածաշրջանին, այդ թվում եւ մեր ռազմավարական գործընկերոջը Ռուսաստանին, եւ այդ պետությունների քայլերը շարունակում են մնալ սպառնալից մեր պետականության եւ մեր տարածաշրջանի համար։ Իսկ ինչ վերաբերում է զորավարժություններին, ապա սպառնալիք պետությունների կողմից զորավարժությունների, ռազմական գործողությունների նախապատրաստման եւ այլ քայլերը բնականաբար պետք է ընկալվեն որպես պոտենցիալ սպառնալիք, մանավանդ որ եթե մենք նայում ենք այդ զորավարժություններից զատ քաղաքական տրամաբանությունը, քաղաքական հռետորաբանությունը, ապա պատկերը ավելի ամբողջանում, իսկ պատկերը իմ կարծիքով հետեւյալն է, այս տարածաշրջանում շրջում է մեծ պատերազմի ուրվականը, թե այդ պատերազմը երբ կսկսվի, թիրախները որ մեծ պետությունները կլինեն, Իրանը թե Ռուսաստանը, դա դեպքերը ցույց կտան, բայց ամեն զարգացման պարագայում Հայաստանը մնում է թիրախ, Հայաստանը մնում է պատերազմի թատերաբեմ դառնալու վտանգի տակ եւ անտեսել այս ամենը կարծեմ ճիշտ չէ։ Սա հերթական զորավարժությունն է, թե եթե հիշում եք անցած տարի Ամռանը Հրանտ Բագրատյանը եթերում հայտարարեց, որ սկսելու են պատերազմ։ Եվ խոսելով եւ զորավարժությունների մասին եւ ասելով որ տեսեք հիմա իրենք ձեռք է բերում այնպիսի զենք, որ պետք է կիրառվի առաջիկա 4-ից 6 ամսվա ընթացքում, որտեղ հետո պիտանելիությունը կորցնում է, զուգահեռ անցկացում են զորավարժություններ։ Աստորեն ճիշտ դուք եկավ, չգիտեմ, դուք հիշում եք թե չէ իմ քայլականները ինչ մի այլանդակ հարձակում սկսեցին, հա, Հրանտ Բագրատյանի նկատմամբ, որ դու հուշում ես, որ Ալիևը կամ թուրքերը հարձակվեն մեծ վրա։ Հիմա ուզում եմ հասկանալ, նման կարգի զորավարժությունները էլի այդպիսի վտանգ իրենց մեջ ներառում են, թե դուք չեք տիրապետում այդ ինֆորմացիան, որ պարոն Բագրատյանը շատ կոնկրետ տիրապետում է, ինչ զինատեսակ են ձեռք բերել, ինչու համար է ձեռք բերվել պիտանելիության ժամկետը եւ այլն եւ այլն։ Ուրեմն տեսեք, զորավարժությունները թեկուզ հերթական են, բայց այնուամենայնիվ իրենց մեջ պարունակում են հստակ սպառնալիք, որովհետեւ ասացի, որ դա իրականացվում է այն պետությունների կողմից, որոնք
շարունակում են վարել ագրեսիվ քաղաքականություն։ Սա մեկ, երկրորդ, այս տարածաշրջանում դեռևս հարցերը վերջնականապես չեն լուծվել եւ Արցախի օկուպացիան, մի հատվածի օկուպացիան դեռևս ամբողջ պատերազմական մեծ պատերազմական պլանի ավարտը չէ։ Այստեղից մենք կարող ենք ենթադրել, որ պատերազմական գործողությունների շարունակման հնարավորություն կա, շարունակման նկատի ունեմ այս տարածաշրջանում։ Եվ նաև եկեք չմոռանանք, որ դրան զուգահեռ տեղի են ունենում քաղաքական որոշակի process-ներ, ձեր ասած կոմունիկացիաների ապաշրջափակումը, նաև այդ մեծ օպերայի մասն է կազմում եւ բնականաբար այստեղ ավելի առաջնային թիրախներ են դառնում Իրանը եւ Ռուսաստանը, բայց երկու պետություններն էլ մեզ համար ունեն կարևոր նշանակություն։ Մեկը մեր դաշնակիցն է, մեկը մեր անմիջական հարևանն է եւ նրանց դեմ որոշակի գործողություններ ենթադրում է, որ Հայաստանը այս կամ այն կերպ հայտնվելու է այդ ամենի թիրախում։ Դրանից բխող տարբեր այլ հետևանքներ։ Տեսեք, մենք առիթ ունեցել ենք դրա մասին խոսելու։ Մեր 3 նախագահներն են եւ առաջին, երկրորդ, երրորդ նախագահն է այս կամ այն կերպ փորձել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորել։ Թերևս ամենակատեգորիկ այդ հարցում Ռոբերտ Քոչարյանն էր, որ ասում էր անհամատեղելիության հարց կա, հա, հայաստանցի, ադրբեջանցի, բայց այնուամենայնիվ էլի նախաձեռնողական ինչ որ բան քայլ կատարել, դուք էլ ինչ որ ինֆորմացիա բացահայտեցիք, որ լավ չէինք հիշում, հա, դրա մասին։ Հիմա ինչ է փոխվել ըստ ձեզ այս հարաբերությունների մեջ, որ այսպիսի հրճվանքով այսօրվա իշխանությունը ներկայացնում է, որ այս կոմունիկացիաները ինչ կարող են բերել, ինչ դրական բաներ, չգիտեմ, թուրքերն են փոխվել, այս հարաբերություններում է ինչ որ բան փոխվել, թե Թուրքիայի նկարտումները շարունակում են մնալ նույնը ուղղակի մենք, այսպես ասեմ, ռոմանտիզմի կամ, չգիտեմ, պրիմիտիվիզմի կամ գուցե ինչու ոչ այս թուրքական գործակալության այդ բանը տիրույթում լինելով ենք, հա, այսպես այլ հարցերին։ Ուրեմն առաջինը, ինչ ուզում եմ նշել, որ Հայաստանը այո Թուրքիայի հետ միշտ էլ հայտարարել է, որ պատրաստ է հարաբերություններ հաստատելու առանց նախապայմանների, բայց այդ հայտարարությունները եւ այդ պատրաստակամությունը հենված է եղել արժանապատվության վրա եւ հենված է եղել դիվանագիտական երկարատև բանակցությունների process-ների վրա։ Այսինքն այն ինչին մենք ձգտում ենք հասնել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորում, դա ենթադրում էր դիվանագիտական աշխատանք, դա ենթադրում էր երկու երկրների փոխադարձ շահի հիման վրա ինչ որ մի հանգրվանի հասնել։ Դա եղել է այո եւ առաջին եւ երկրորդ եւ երրորդ նախագահների պարագան։ Այն ինչ հիմա է տեղի ունենում, դա ոչ թե դիվանագիտական ջանքերի արդյունք է, դա ոչ թե երկարատև process-ի տրամաբանական հանգուցալուծում է, այլ դա փաթեթավորված, դրական փաթեթավորված սպառնալիք է Հայաստանի համար, դա մեր արժև ծառացած նոր վտանգ է, Թուրքիայի կողմից հրապարակ նետված նոր սպառնալիք է եւ եթե մի քիչ պատկերավոր ասեմ, սա երեխայի ծնունդ է, որը եղել է բռնաբարության արդյունքում, այսինքն Արցախի օկուպացիայի հետևանքով ագրեսոր մեկ այլ պետություն Թուրքիան հիմա էլ առաջարկում է մեկ այլ սպառնալիք, մեկ այլ այսպես կոչված հնարավորություն, ուրեմն սահմանների բացում, տարբեր ճանապարհների, կոմունիկացիաների ապաշրջափակում եւ այլն եւ այլն։ Սա ինքնին սպառնալիք է, ինչու՞, որովհետեւ զուգահեռ գերիները շարունակում են մնալ, վերցում են նոր գերիներ։ Այո, որովհետեւ 3 հանգամանք կա, սա հենված չի մեր արժանապատվության վրա պետական, այսինքն մենք չենք կարողանում բանակցել, որ գիտեք, գերիներին վերադարձրեք, այս հարցերը լուծեք, նոր մենք սկսենք բանակցել։ Երկրորդ, սա ինչպես ասացի, բնական process-ի արդյունք չէ, դիվանագիտական process-ի արդյունք չէ, այլ կապիտուլյացիոն ռեժիմի շարունակությունը եւ մեզ հրամցվել է նոր իրողություն։ Մենք պետք է համակերպվենք այս ճակերտավոր հնարավորության հետ սահմանները բացելու եւ մեր պետությանն ու մեր հասարակությանը պատրաստենք շատ արագ դրան եւ երրորդ, որ սա ձեր նշած պետության, այսինքն Թուրքիայի կողմից ոչ թե բարի կամքի դրսևորում է, ոչ թե իր քաղաքականության փոփոխություն է, ոչ թե Հայաստանի հանդեպ նրա տրամադրվածության փոփոխություն է, այլ նույն ճշտամական քաղաքականությունն է, այլ փաթեթավորմամբ։ Եթե այսպես ձևակերպենք միջազգային տերմինով, soft power-ի, այսինքն փափուկ ուժի միջոցով Հայաստանի դեմ ճշտամական քաղաքականության շարունակությունը, իսկ դրա վտանգները կարող են լինել տնտեսական, կարող են լինել իրավական, կարող են լինել գյուղատնտեսական եւ այլն եւ այլն։ Այսինքն սա իր հերթին բերում է մի մեծ փաթեթ վտանգների կամ արկղ բացում է վտանգների մի արկղ մեր համար, մեր պետության համար, որին մենք պատրաստ չենք։ Իսկ այն հարցը, թե ինչու է
իշխանական քարոզչամեքենան կամ իշխանությունները դա ներկայացնում բացառապես դրական լույսի ներքո, կարելի է պատասխանել մեկ բառով, դա ինքնախաբեություն է, փորձում են իշխանությունները, եթե ծրագիր է, ապա դա այն մեծ ծրագրի մի մասն է կազմում, մյուսը ինքնախաբեություն է, իրենք փորձում են տեսնել այն, ինչ չկա, փորձում են տեսնել այն դրականը, ինչ չկա։ Մեկ այլ վտանգավոր բան, Պակիստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարները 10-13 օր առաջ հանդիպեցին եւ հարցեր էին քննարկում, 3 հարց կար՝ Հունաստան, Թիրախում, Արցախ, Հայաստան եւ Հնդկաստան, այսինքն մենք նաեւ միջազգային անեկիզակետում ենք հայտնվել։ Տեսեք, Հայաստանի հանդեպ տոտալ բացասական քաղաքականություն, այսինքն թշնամական քաղաքականությունը Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից շարունակվում է եւ դա չի ճանաչում որևէ միջազգային հարթակ, այսինքն Հայաստանի դեմ քայլերը կարող են տեղափոխվել ձեր նշած հարթակ, Ադրբեջան, Պակիստան, Թուրքիա եւ այլն, կարող են տեղափոխվել մեկ այլ հարթակ եւ բոլոր հնարավոր հարթակները այդ պետությունները օգտագործելու են Հայաստանի դեմ իրենց քայլերը շարունակելու համար, Հայաստանը մինչև վերջ ոչնչացնելու համար։ Ավելին ասեմ, եկեք չանտեսենք այն իրավական հարթակները միջազգային, որտեղ հիմա Ադրբեջանը ակտիվանում է եւ ակտիվացնում է իր քայլերը։ Նույն Հայաստանի հանդեպ որոշակի ֆինանսական պահանջներ ներկայացնելու հետ կապված արդեն ներկայացվող հայցերը Հայաստանի դեմ Ադրբեջան պետության կողմից իր վարձած փորձառու իրավաբանների խմբի կողմից արդեն պատրաստված լրջագույն պահանջները Հայաստանի հանդեպ, որը ենթադրում է շատ մեծ պրոցեսներ, շատ մեծ տուգանքներ եւ նաեւ թուրքական եւ ադրբեջանական ու քաղաքական շրջանակները եւ մամուլը չեն թաքցնում, որ Հայաստանի ներկայացվելու է մի քանի տասնյակ միլիարդի հայց, որը Հայաստանի նման աղքատ երկիրը չի կարողանալու վճարել, ուստի առաջ է գալիս փափուկ միջոցով տարածքի զավթման գաղափարը, եթե չես կարողանում վճարել 50 միլիարդ փոխհատուցում Ադրբեջանին, ապա դրա փոխարեն կարող է զիջել Մեղրին, դրա փոխարեն կարող է զիջել Սյունիքի մեկ այլ հատված եւ այլն։ Այսինքն այն կեղծ թեզը, որ սպառնալիքը վերջացավ, պատերազմը վերջացավ, ամեն ինչ հիմա կարգավորվի, դա սուտ է, ընդհակառակը նոր սպառնալիքները շարունակում են ավելի ազատ գործել, որովհետև Հայաստանի պետական դիմադրողականությունը զրոյական է, Հայաստանի այս պահի իշխանության հմտությունները, պրոֆեսիոնալիզմը զրոյական է եւ Հայաստանի իշխանության մեջ տարածված է ապազգայնության այսպես վիրուսը, որի պարագայում թուրք-ադրբեջանական պահանջները շատ արագ իրենց հաղթարշավը ապահովելու հնարավորություն ունեն։ Եվ այդ կոմունիկացիոն այս ծրագիրը, որ ասում են դրական եւ բացասական եւ վտանգավոր կողմերը, ներկայացնում ինչ պարոն Աշոտյանն ասեց, տեսեք ինչ մոտավորապես ժուլիկության, շուստրության, չգիտեմ ինչ մակարդակով ներկայացում են դրական կողմերը, կապում ենք Իրան, Ռուսաստան եւ այլն, մինչդեռ պանթուրքիստական ծրագրի իրականացման մի մաս է։ Խնդրեմ, եթե կա դրական բան, դրական կողմերը եւ վտանգավոր կողմերը։ Տեսեք, էլի այն մյուս թեզի շրջանակներում եմ ուզում ասել, եթե կոմունիկացիաները ապաշրջափակվում են երկարատև բանակցությունների արդյունքում, որտեղ հաշվի են առնվում կողմերի շահերը, թե Հայաստանին ձեռնտու է օրինակ այս ճանապարհի բացումը, օրինակ Կարս-Գյումրի երկաթուղու բացումը, այլ ոչ թե Մեղրիով, ձեռնտու է օրինակ Ղազախով երկաթուղու բացումը կամ ճանապարհի բացումը, այլ ոչ թե մեկ այլ հատվածով, եթե սա պրոցեսի արդյունք է, ապա կարող ենք դրա մեջ տեսնել դրական ինչ-որ բան, որտեղ կոմունիկացիաների բացվելը, ապաշրջափակելը ինքնին դրական երևույթ է միջազգային ստանդարտներում, բայց այս պարագայում նման երևույթ չկա, այս պարագայում մեզ որպես պարտված կողմ կապիտուլյացիոն ռեժիմի տրամաբանության սահմաններում հրացվում է հետևյալը, որ դուք բացում եք ձեր սահմանները այստեղից, դուք տալիս եք ճանապարհ այս հատվածից եւ դուք էլ կարող եք օգտվել անիրական թվացող ինչ-որ մի ճանապարհից։ Եվ նայեք, այստեղ կա նաեւ անվտանգության շատ կարեւոր գործոն։ Նշվում է, որ օրինակ Մեղրիով ճանապարհ տալու պարագայում, Մեղրիից դեպի Նախիջևան, ադրբեջանական բեռները, նրանց անվտանգությունը ապահովող մեխանիզմներ կա, նույն ռուս խաղաղապահները պետք է դիմավորեն ադրբեջանական բեռնատարները հասցնեն մինչև Նախիջևան։ Հայկական բեռների Ադրբեջանով անցնելու պարագայում որևէ անվտանգության մեխանիզմ չկա։ Հայկական բեռները Ադրբեջանով անցնելիս կարող են ենթարկվել տարատեսակ հարցակումների։ Դա կանխորոշող, դա կանխարգելող մեխանիզմներ ընդգրկված չէ որևէ պայմանավորվածություն
համեմատության մեջ։ Այսինքն սա եւս մեկ անգամ խոսում է, որ այդ կոմունիկացիաների ապաշրջափակման դրական լույսի ներքո ներկայացումը ինքնախապեյության հերթական դրսևորում։ Քանի որ սկսեցինք Շուշիի թեմայից, մեկ անգամ եւս է խնդրի ամփոփ ներկայացնել հայտարարությունը, արձագանքները եւ ընդհանրապես իրողությունը։ Պատմությունը, փաստը, իրողությունը։ Պատմությունը Շուշին սկզբում ինչեր դժգույն դժբախտ այսպեսին էր, հետո պարզվեց, որ ադրբեջանական է։ Չնայած մյուս կողմից էլ այսպեսի մի բան կա, էլի հանրությունը ինչ պահանջում էր գուցե ինչ պահանջում էր ստացավ, կա այդպեսի բան։ Ես չեմ ուզում այդպես կարծել, որովհետև շարունակում եմ վստահ լինել, որ մեր որտեղ ինքնախապեյությունն է դա կամ չգիտեմ ներքին համոզմունքներ կամ գուցե մեր հանրությունն է դրա կրողներ, հակառակ դեպքում 2.5 տարի, 3 տարի չէր ունենա այդպիսի իշխանություն, որ վերջում է կանգնել հայտարարել, ասել հիմա դες տրամաբանությամբ վստահաբար հասնելու են Երևանին, չէ։ Միանշանակ, որովհետև Փաշինյանն ասելու է մոռացել եք, ասենք ամենաշատ թուրքեր երբ են ապրել Հայաստանում, ասենք այս սովետական շրջանում ապրել են, Երևանում կային որոշ հատվածներ, ինչի եթե այդպիսի բան է արդարության ինչ որ բաներ է նետում, ով պիտի մտածի մեր Բաքվում ինչքան հայ է մտածել Արցվաշենում, Շահումյանում, Գետաշենում, Սումգայիթում եւ այլ, այս ով է մտածել, իր ասած տրամաբանությունն է, եթե տրամաբանությունը հենված է փոխադարձության սկզբունքի վրա, ապա այո, սովետական շրջանում հայեր ապրել են Բաքվում, Բաքվի զարգացման գործում հայերը ունեցել են բացառիկ դերակատարում, ունեցել են կորցրել, գանձակում եւ այլն։ Դա այլ օպերայից է, բայց եթե ներկայացում են միակողմանի, որ գիտեք, սովետական շրջանում կամ հայերի ցեղասպանության արդյունքում Շուշիում ադրբեջանական բնակչության թիվը մեծացել է եւ դա ներկայացնում են որպես փաստ, որ Շուշին ադրբեջանական է, դա ինքնախապեյություն չէ, այլ դա այսպես պարտվավականության հետ հարմարվելու, հաշտվելու ջանքեր են։ Ինչ վերաբերում է հասարակությանը, ես կարծում եմ, որ հասարակության մի մաս երևի թե գտնվում է ապատեղեկատվության կամ բացասական քարոզչության թմբիրի մեջ, որ մտածում են, որ որոշ տնկետներ ողորմելներ պիտի հայտարարեն Շուշին հայկական չի, դա ինչ անեն։ Ես հույս ունեմ, որ հասարակությունը դուրս է գալու այդ թմբիրից, որովհետև մեր հասարակությունը, մեր ազգը, ոչ թե ժողովուրդը, ազգը պատրաստ չէ այս պետականության կորստին, այս ազգը չի ընդունելու, ես լավատեսորեն եմ ուզում տրամադրվածներ, չի ընդունելու, որ մեր պատմական հողերը, որ մեր մշակութային կենտրոնները, կրթական կենտրոնները մի տգետ հայտարարությամբ կարող են դառնալ ադրբեջանական։ Ես վստահ եմ, որ հասարակության մեծ մասը, չեմ ասում ամբողջը, մեծ մասը այս առողջ մտածելակերպին վերադառնալու է, չգիտեմ, կլինի դա կրթության, թե քարոզչության, թե օբյեկտիվ իրականության ներկայացման արդյունքում։ Ինչ վերաբերում է մյուս արձագանքին, ցավոք սրտի մենք պետք է նաև տեսնենք ադրբեջանա-թուրքական արձագանքը Շուշիի հետ կապված այս հայտարարության մասին վերաբերյալ, որը հիացական է, որովհետև ադրբեջանցիները ստացել են իրենց քարոզչության սնուցող մեծագույն մի էներգետիկ աղբյուր։ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Շուշին 90%-ով բնակեցված է եղել ադրբեջանցիներով եւ հռետորական հարց է տալիս. արդյոք դրանից հետո Շուշին հայկական քաղաք է։ Ես գիտեք նաեւ առիթ ունեցել եմ ասել, Փաշինյանը նաև լրագրող է կամ նախկինում լրագրող է, լրագրողական այսպես երևի ինքնության կրողն է մինչև հիմա։ Համենայն դեպս պետական գործչի, պետական պաշտոնյայի ինքնությունը նրան խորթ է։ Ամեն դեպքում կարող է նայել իր լրագրողական տեսանկյունից ադրբեջանական մամուլը տեսնի իր հայտարարության արձագանքները եւ ինքը փորձի ինքը իրեն հիացական արձագանքներ, որ հայերը խոստովանում են հայերը, որ Շուշին օկուպացված է եղել, որ Շուշին բուն ադրբեջանական տարածք է։ Թող ինքը նայի այդ մամուլին, ինքը նայի Ադրբեջանի պետական արձագանքները եւ ինքը իրեն գնահատական տա, թող չլսի իրեն քննադատողներին, թող ինքը իրեն հայելու առաջ գնահատական տա, թե իր հայտարարությունը արդյոք ինչքանով է նպաստել Հայաստան պետության շահերին եւ գոնե խոստովանի, որ մեծագույն սխալ ու հանցանք է։ Քանի որ դուք հետևում եք իրենց մամուլին, իրենք համարում են, որ Նիկոլ Փաշինյանը իրենց համար նվեր է, որտեղ նաեւ տեսակետ կա, որ իրենք շատ վախենում են, որ հանկարծ նախկինները չվերադառնան, ասենք, նույն Ալիևն էլ վախ ունի, որ հանկարծ նախկին երկու նախագահները չվերադառնան, նորից ինչ որ բաներ, այլ տարածություն գնալ եւ լավ, սա ասի։ Տեսականորեն այսպես ասեմ, Ադրբեջանում կան այն վախերը,
որը մենք չգիտեմ այստեղ ձևակերպում են հայկական ռևանշիզմ, ես դա եթե ռևանշիզմ է, ապա միայն դրական տոնայնությամբ եմ ես համարում դա ռևանշիզմ, այսինքն այն, որ հայ ազգը պետք է ուղի իր ողնաշարը ոտքի կանգնի եւ ունենա տեսլական իր խոցված ինքնասիրությունը, իր զարթված տարածքները վերականգնելու ուղղությամբ։ Իհարկե ոչ։ Շարունակում է հակառակ այս իշխանությունները պատճառն են ինքնասիրության խոցման, կորստի եւ այլն եւ այլն։ Այդ ռևանշիզմը կամ ինքնասիրության վերականգնումը բնականաբար թուրք-ադրբեջանական, հատկապես ադրբեջանական իշխանության համար ամենամեծ վտանգն է։ Բայց գիտեք ինչն է ցավալի, որ այդ նույն ադրբեջանական վախերը, արձագանքները մենք տեսնում ենք Հայաստանում, օրինակ ազգային ժողովի փոխնախագահ Տիկին Նազարյանը հայտարարում է, որ ռևանշիզմ պետք չէ, որ հարցերը պետք է լուծել քաղաքական ճանապարհով, մերձավոր արևելքը պետք է փոխի իր դեմքը, վերացնի հակամարտությունները եւ այլն, չգիտակցելով, որ մերձավոր արևելքի դեմքը ձևավորվում է լիովին այլ իրողությունների արդյունքում, որտեղ գերակա է ուժը, որտեղ գերակա է ինքնասիրությունը, արժանապատվությունը։ Եվ այո, Ադրբեջանում կա վախ այն գործիչներից ընդհանրապես այդ ռևանշիվան այդ վախը շարունակում է հանրության մեջ մնալ, որ սա կարճաժամկետ է եւ ասենք կհեռացնեն Նիկոլ Փաշինյանին եւ բնականաբար կա այդ վախը, նույնիսկ կարող եք նայել Ալիևի հայտարարությունները, որ ասում է չփորձեք հայկական բանակը վերականգնել, եւ Ալիևն էլ ի վերջո տխմար, տգետ, պրիմիտիվ մտածողության կրողը եւ ասում է այսպես ցույց է տալիս այն վախերը, որ կա իրենց հոգու խորքում, չփորձեք վերականգնել հայկական բանակը, բանակ, որը իր համար հավաքական թշնամու թիրախ է եւ չփորձեք ռևանշի քայլեր անել։ Սա Ադրբեջանի համար թիվ 1, այսպես ասած, թիրախն է։ Եվ եթե մեզ մոտ կան շրջանակներ, որոնք այդ նույն հարցը թիրախավորում են, այստեղ էլի մենք տեսնում ենք հայ շակերտավոր հայերի եւ ադրբեջանցիների շահերի համընկնում։ Իսկ ինչ վերաբերում է Փաշինյանի նկատմամբ ադրբեջանական գնահատականների մամուլին եւ այլն, բնականաբար համակրանքը կա, գովեստը կա եւ այլն, բայց ես չեմ կարծում, որ մենք պետք է մեջբերենք ադրբեջանական մամուլը եւ ինչ որ հղումներ անենք մեր թշնամուն, մենք ինքներս մեր սխալները շատ լավ գիտենք, մենք ինքներս մեր ողբերգությունը շատ լավ գիտենք եւ պետք չէ որ թշնամի ցեղասպանը մեզ եւս մեկ անգամ ցույց տա այն սխալի ակունքը, որը արդեն 2.5 տարի է կա։ Դուք համաձայն եք այդ կարծիքիդ, որ այնուամենայնիվ անհամատեղելիության հարց կա հայաստանցի, ադրբեջանցի եւ այդ որ հիմա մենք կոմունիկացիաներ, բարեդրացիական հարաբերություններ, այդ որոշ մարդկանց ուղեղային մորմոքի կամ հիվանդության արգասիքն է ավելի շատ, ոչ թե ռեալ ինչ-որ բան կա։ Ես հենվելով փաստերի վրա կարող եմ ասել հետևյալը. հայ-ադրբեջանական խաղաղ համակեցություն երբևէ չի եղել անգամ խորհրդային շրջանում, երբ հայերն ու ադրբեջանցիները նույն պետության մասն էին կազմում, նույն պետության քաղաքացիներն էին։ Դա ապացուցված է պատմությամբ, խորհրդային շրջանում անգամ իրար հետ տասնամյակներով ապրելուց հետո հայերի ու ադրբեջանցիների միջև այդ ճշնամանքը կար։ Եվ գիտեք դրա ամենադասական ապացույցն ու օրինակը որն է, որ խորհրդային միությունում Սումգայիթում ադրբեջանցիները կարողանում էին անալ վայրակ կերպով ցեղասպանություն, նույն հայերին իրենց համակարգացիներին այրել, գլուխները կտրել եւ այլն։ Դա ինչի արդյունք է, ինչպես կարող է մարդ միանգամից ատելության այնպիսի չափաբաժին ունենա, որ այրի իր հարևանին կամ գլուխը, այսինքն խորքային ինչ որ խորքային կա համակեցության կամ ատելության, կարող եմ ասել չեմ, էթնիկ անհամատեղելիության սինդրոմ, որը իրողություն է, բայց դա մեզ չի ապահովագրում այս տարածաշրջանում։ Բայց ասում են դե բան կանաչի ենք ծախում, չէ՞, տեսեք այդպիսի բաներ էլ կա։ Չի ասում են սահմանին գնում եք, չգիտեմ, ոչխար էին այդտեղից բերում, չգիտեմ, ոչխար էին տալիս։ Այդ ամեն ինչը եղել է, բայց մենք չպետք է այդ ամենի հիման վրա անենք ընդհանրական գնահատականներ, որովհետև միշտ Թուրքիա եւ ադրբեջանցի հետ համատեղ բնակվելիս, հարևանության բնակվելիս պետք է պահպանել ընդգծված զգուշավորություն եւ զգոնություն։ Այդպիսին է եղել մեր համակեցության լավագույն օրինակը եւ թուրքերի հետ Օսմանյան կայսրությունում եւ ադրբեջանցիների հետ խորհրդային միությունում։ Մենք ունենք այդ փորձը, պատմական փորձը համակեցության ճակերտավոր թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, որը հենված է զգոնության,
եւ ինքնապաշտպանական բնազդների վրա եւ մնացածը թե հայերն ու ադրբեջանցիները չեմ ի կանաչի են ծախել եւ այլն դրանք պրիմիտիվ միտումնավոր գրանտային մտածողության դրսևորումներ են, որոնք միտված են այս ազգի զգոնությունը թույլատնելու այդ զգոնության հիմքերը քանդելու։ Երկու օր առաջ իմ հյուրը պարոն Ավետիքյանն էր եւ վստահ եմ որ դուք շատ ավելի լավ եք այդ ինֆորմացիան տիրապետում, ասաց որ 13-14-15 թվականին էլ թուրքերը ունեցել են ինչպես այսօր, այսպես գործակալների մի մեծ, ցուցակ եւ այդ գործակալներով կարողացել են շատ հստակ իմանալ ինչ խմբավորումներ ունեն, ինչ մտավորականների խումբ կա, ինչ պայքար է ձևավորում եւ այլն եւ բան չի փոխվել։ Իրականում թուրքը մեզ շատ լավ ճանաչում է եւ 20 տարի հետո 100 տարի հետո նույն մեթոդը բանեցրեց։ Տեսեք թուրքական բանի շուտ ծրագրեր, գրանտային ծրագրեր իրականացրեց 10 տարի, շատ լավ հասկացավ ովքեր են դրանք, ինչ արժի համակարգի գրող են եւ այդ դավաճանական գործակալական ցանցով իրականացրեց այսօր են այն ինչ որ իրականացրել է 100-120 տարի առաջ։ Կա այդպիսի բան։ Ցավոք այո, ցավոք պետք է համաձայնվեմ այդ տեսակետի հետ, որ հայերի դեմ, Հայաստանի դեմ թուրքական, այսպես ատելությունը, թուրքական քայլերը անպայմանորեն հենված են նաև գործակալական ցանցի վրա, դրանք կլինեն գիտակցված գործակալ դարձածներ, թե գրանտների արդյունքում, թե անուղակի թուրքական շահերը սպասարկողներ, որովհետև որևէ մեկի էլ եմ ուզում ասել ամեղության կանխավարկածը չխախտենք, բայց այն ինչ որ նախորդ տարիներին տեղի ունեցել, նախորդ տասնամյակներում տեղի ունեցել Հայաստանում, այսեք նույն այդ գրանտային ծրագրերը, նույն այդ հայ-թուրքական տարատեսակ հարթակները եւ այլն, դրանք ակնհայտ է, որ իրենց մեջ անպայմանորեն պարունակել են թուրքական որոշակի կառույցների ծրագրեր, մեխանիզմներ եւ այո, նրանք Հայաստանը, հայկական հասարակությունը շատ լավ գիտեն, շատ լավ տիրապետում են, թույլ կողմերը, ուժեղ կողմերը, թիրախները իրենց համար հստակ են եւ բնական է, որ այդ նույն ինֆորմացիան տիրապետում է Ադրբեջանը եւ իր կառույցների եւ Թուրքիայից ստացած ինֆորմացիայի արդյունքում եւ մենք այսօր այո բախվել ենք ոչ միայն թուրք-ադրբեջանական բանակի հետ, այլև բախվել ենք այն ներքին դավաճանների, ներքին թուրքերի հետ, բախվել ենք այն ինֆորմացիոն մեծ հիմքի հետ, որը թուրքական եւ ադրբեջանական կառույցները հավաքել են այս տարիների ընթացքում, տարբեր միջնորդավորված, տեսեք այդ գրանտները ուղիղ թուրքական չեն լինում կամ ադրբեջան, միջնորդավորված 3-րդ, 4-րդ, 5-րդ երկրի միջոցով եւ հիմա ձևավորվել նա այդպիսի մարդիկ, տեսեք այս երկու օրն էլ քննարկվում էր, որ Facebook-ում անգամ խումբ է ձևավորվել, որ հումորներ անենք, հաշտվենք ադրբեջանցիների հետ, պատրաստենք, կարծում այդ նույն շրջանակներն էին ասում, որ Թուրքիայի դրոշ այրելը լավ բան չի, ապրիլի 23-ին եւ այլն, այսինքն թշնամին վաղուց մեր ներսում է եւ հավաքել էր այն բոլոր հնարավոր, այսպես հիմքերը մեր դեմ քայլերն անելու համար եւ այն ինչ որ արվեց ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ հիմա հենված է եղել մեր ներսի թուրքերի հետ իրական թուրքերի համագործակցություն եւ մի դրվագել ուզում եմ ասել, այդ համակերպության հետ կապված մենք շատ խոսում ենք, թե ինչ մեխանիզմներ հայերի, ադրբեջանցիների, հայերի եւ թուրքերի կարելի է ցանկացած տարեց միջինից բարձր տարիքի արցախցու հարցնել հայի եւ ադրբեջանցու համակեցության գաղտնիքը եւ նա շատ հանրամատչելի, շատ ճիշտ եւ շատ դիպուկ կարող է սահմանել հայերի եւ ադրբեջանցիների իրական համակեցության բանաձևը։ Պետք չի փնտրել քաղաքագիտական տարբեր թուրքը մնում է թուրք։ Այդ նույն բանն ասում են եւ տեսեք նաեւ էլի կյանքը ցույց տվեց Սյունիքում, եթե այսպես ասենք մեր իշխանությունը, ինչ ուղղության վրա է, սյունեցիները ինչ որ մի պահի մնացին կամ շարունակում են մնալ մի կողմից անտերության մատնված է Հայաստանի իշխանությունների կողմից, բանակի կողմից, ոստիկանության կողմից, այս դուք պատկերացրեք 21-րդ դարում եկել պարզեց ինչ որ մի գյուղում, գյուղացին իր տան դանակով կամ չգիտեմ ավտոմատով իր տունը պաշտպանի եւ մյուս կողմում թշնամին։ Այո, սաղ սրտի մեր քաղաքացիները նաև հայտնվել են այսպես անպաշտպանության ջիրաններում, ավելին ասեմ, կան արդեն որոշ վայրերում, ձեր նշած Սյունիքի եւ գյուղերում եւ քաղաքներում
ինքնապաշտպանական բնազդի դրսևորումներ, երբ օրինակ ուշ ժամի, մութ ժամանակ եւ այլն թույլ չեն տալիս երեխաները դուրս գան, կանայք դուրս գան, աղջիկներ եւ այլն, որովհետեւ թուրքը բառիս բուն իմաստով ադրբեջանցին իրենց կողքինն է, իրենց մեջ է։ Իմիջայլոց այս իշխանությունները շարունակում են դրսում տարածել սփյուռքը, որ սուտ է, ոչ մի բան Սյունիքից չեն տվել։ Ես 2 օր առաջ զանգ ստացա Ֆրանսիայից, որ ասում են մեզ մոտ ասում են սուտ է, այդպիսի բան չկա։ Սյունիքից ոչ տներ են տվել, ոչ տարածքներ են տվել, ոչ դիրքեր են տվել, այսինքն դուք պատկերացնում եք փաստ, կոնկրետ իրողությունը, այսօրվա իշխանությունը շարունակում է ներկայացնել, չգիտեմ ինչ։ Դե դա կարծում եմ նրանց այսպես ասած մշակված սցենարն է, չտեսնել escapism, այսինքն խուսափել բարդ իրողություններից, ներկայացնել ամեն ինչ դրական լույսի ներքո։ Ոչինչ չեն տվել, որևէ վտանգ չկա, իսկ այն մեր քաղաքացիները, որոնք հենց այս պահին վտանգի տակ են Սյունիքում, ով է նրանց պատասխանատուն, չէ՞ որ մեր քաղաքացիների անվտանգության երաշխավորը մեր պետությունն է, եւ պետության ու իշխանության կարևոր գործառույթը իր քաղաքացիների անվտանգությունը ապահովելն է։ Պետք չէ ասել, որ սիրում ու խոնարհվում է այս ժողովրդի առաջ, պետք է ապահովել այս ժողովրդի անվտանգությունը։ Եվ չգիտեմ, այդտեղ մխիթարող ինչ որ բան կան, այն ամենայնիվ ամփոփ, հա, վախերը այսօրվա այս պահին թուրք ադրբեջանցի հանրության եւ ադրբեջանական իշխանության ինչպիսի վախի դրսևորումները շարունակում մնալ, թե պետ աշխարհով մեկ հոխորտում են, հաղթել ենք, վերցրել ենք, Շուշիում գնացինք, չգիտեմ, թե խմեցինք, Ալիևյան ընտանիքը ինչի տակ է շարունակում մնալ եւ Ադրբեջանի հանրությունը ինչ հիշողության տակ են իրենք։ Մեծ հաշվով տեսեք իրենք են, չէ՞, կոտորած եւ Բաքվում, Սումգայիթում, տարբեր տեղեր, բայց այդ վախը կար, ինչ վախերի տակ են իրենք։ Ամեն դեպքում այդ հոխորտանքը ինքը վախի մի դրսևորում է, որովհետև վախեցողը ամենաբարձրն է գոռում, ադրբեջանական հասարակությունը եւ քաղաքական իշխանությունը տարիներ շարունակ եղել են այդ կոմպլեքսի, այդ բարդույթի կրողը, որ իրենք պարտված են Հայաստանից, հայ ժողովրդից, այդ բարդույթը միանգամից դուրս չի եկել նրանց մեջ եւ տեսեք անգամ սիմվոլիկ Մոնթե Մելքոնյանի նկարը, հուշարձանը եւ այլն շարունակում են մնալ իրենց համար ատելության թիրախներ, չէ՞, բազմաթիվ նման վիդեոներ կան, որ օկուպացված տարածքներում, չգիտեմ, Մոնթե Մելքոնյանի նկարն են ճխում, արձանն են քանդում եւ այլն, այսինքն դեռ շարունակում են մնալ այդ բարդույթի մեջ եւ ասեմ մի բան հստակ, մի մարդ, որը արևելքը քիչ թե շատ ուսումնասիրում է վերջին 20 տարում, արևելքում գնահատվում է ուժը, որևէ այլ մեխանիզմ արևելքում չի գնահատվում, դրա համար այսօր ձեզ օրինակ ասեմ 100 եւ ավել տարի հետո այսօրվա Թուրքիայում մուշում հիշում են Գևորգ Չավուշին որպես համարձակ խիզախ թշնամի չեն հիշում Չէ, միջև հիմա կանգնեցած է Անդրանիկի արձանը, որ Անդրանիկը ինչպես է իրենց կոտորել, այսինքն այդ վախը միջև հիմա թուրքերի մեջ կա, չէ՞, այո, հիշում են ուժեղներին, հարգում են ուժեղներին, թեկուզ եւ նրանք լինեն թշնամի, չեն հիշում այսպես հաշտության կողմնակիցներին եւ չեն հիշում իրենց սեփական ինքնասիրությունը, արժանապատվությունը ոտնահարացնել։ Բայց մյուս կողմից, պարոն Մելքոնյան, մենք 20 տարի կարողացել ենք դիվանագիտությամբ եւ խելքով հաղթել։ Եկեք ընդունենք, որ զենքը չի 20 տարի կարողանալ պահել ստատուս քվո եւ տարածք չզիջել, հա, եւ ճշնամին չհամարձակվի հարձակվել եւ ի վերջո պատմություն այդ մենակ տգետները, չգիտեմ, պատմությունը հետեւյալն է, պահում ես ինչպես Կիպրոսում է 70-ական այս պահի 10 տարի, 20 տարի, 30 տարի եւ առաջ է գալիս հիմա, հա, մարդկությունը գնում է ազգերի ինքնորոշման բանի եւս մի 20 տարի եւ այդ անկախությունը մեզ նվեր էր Արցախի եւ իր հարակից տարածքների, ցավոք սրտի ունեցանք մի հատ абսուրդային իշխանություն, որ հիմա տեսեք էլի Ժուլիկա Բարբանյանը նախկին իշխանությունները պահել են ստատուս քվոն, զարգացրել են Արցախը, ունեինք դա եւ այդ ամեն ինչը տանում էր մեր անկախության ամրագրմանը։ Ցավոք այնինչ մենք գիտենք, այնինչ հիմա դուք եք նշում, հա, որ եւս 20 տարի եւ ինքնորոշման իրավունք եւ այլ, այդ ամենը գիտեր նաեւ Թշնամին։ Եվ բնականաբար Թշնամին թույլ չէր տալու արագացրեց Նիկոլ Փաշինյանի իշխանության բերելը, արագացրեցին էս։ Պահպանումը թույլ չէր տալու եւ հարձակվելու էր այն ժամանակ, երբ իրեն ամենաձեռնտուն էր։ Երբ էր ամենաձեռնտուն, երբ հասարակական միասնականություն չկար, երբ իշխանության մեջ կային բազմաթիվ մարդիկ ապազգային մտածողությամբ, երբ ավելի հարմար էր անել այդ հարվածը մեր պետության, մեր պետականության եւ Արցախի ինքնորոշված ժողովրդի հանդեպ։ Շնորհակալություն, ինչպես միշտ շատ ուշագրավ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ, ես խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։